Bara ég eitthvað sjálf í hægna kísnir. Trúmum ég þegar að voru inn þessi zæna gatt hefur, og þetta inn kapið hann að voru tjónir að einn kannil hafðjók tjón æstir. Þannig, mér kanni var tjón spasenk, ég hosenk. Lá, við þetta Zayn'a ka, ոնց հասկանում ենք, ka Zayn'a. Մի քանի բան ունեմ ասելու, որովհետև տեսնում եմ, որ մեր սոցիալական ցանցերը ակտիվ եռում են եւ քննարկվում է Վարչապետ Փաշինյանի գրառումը, գրառումները, հրապարակված նկարները, քաղաքացիների կողմից նրան ուղարկված այդ նյութերը, միտեղ երեխաներն են, երեխաների տոնը նշում, մյուս տեղում Վանաձորի գլորիա ֆաբրիկայի հետ կապված ավտոբուս է, որտեղ մարդիկ դիմակներով բարձրանում են ավտոբուս, ես ճիշտ ասած չգիտեմ, երևի թե խախտումն այն է, որ պետք է ավտոբուսի ներսում հեռավորություն պահեն, բայց ներսը ինձ լավ չէր եղած և չգիտեմ էլ ինչ բացատրություն կա, ամեն դեպքում և մի շարք նկարներ կոնկրետ Վանաձորի գլորիայի պահով ես արձագանքեցի և հիմա բուրըն քննարկվում է, նախ ուզեմ ասել, որ ընդհանրապես ժամանակը չէ քնտրելու մեղավոր, որովհետև մեղավոր, եթե մենք հիմա քնտրում ենք, մենք դրանով ոչ մի հարց չենք լուծում, այսինքն ով է մեղավոր, այսօր 517 վարակագիր կա, 19 մահ է արձանագրվել և շարունակվում են թվերը, շատ վատ թվեր գալ, և ընկնել և սկսել մտածել, թե ով է մեղավոր, դա հիմնականում ըստ էության հասարակական կազմակերպությունների գործն է, այսինքն անկախ սեկտորի, ընդդիմության գործն է, բայց Հայաստանում դառնալով զբաղվում է իշխանությունը. Հայաստանում իշխանությունը իր բուն գործը թողած, որ պետք է ինքը զբաղվի համավարակի դեմ պայքարով, հասկանալով միգուցե, որ մեղավոր են փնտրելու ինչ-որ պահից սկսած, սկսվել է ով է մեղավորը արշավը և ով է մեղավոր ամենահեշտը բարդել մարդկանց վրա, մարդիկ են մեղավոր, բանկերում հետ են կանգնել. Ով է մեղավոր, մարդիկ են մեղավոր, կիրակի օրը գնացել են Սուրբ Հովհաննես, ով է մեղավոր, գլորիայի բանվորուհիները, բանվորներն են մեղավոր, որ հերթ էին կանգնել, որ ավտոբուս նստեն, ես ճշտեցի, գլորիան 26 ավտոբուս ունի, միգուցե պետքա, չգիտեմ, 50 ունենա, բայց հիմա 26 ավտոբուս ունի, այդքան ունի հիմա էտա, վերջը, ով է մեղավոր, ով է մեղավոր և ով է մեղավոր արշավը շարունակվում է, հիմա շատ էստեղ հարց կա էլի, հիմա տեսեք այն նկարները, որը որ հրապարակում է հիմա վարչապետը, այսինքն որ ռեժիմը խախտվել եւ այլն եւ այլն, նա պետք է այդ նկարները հավաքեր պարետատան նիստրա վրա եւ ասել, ի՞նչ եք դուք անում, դուք չեք հսկում թաղամասերը, որտեղ այնտեղ նման հավաքներ են տեղի ունենում, դուք չեք հսկում բանկերի հերթերը, դուք չեք հսկում, չգիտեմ, Սրբ Հավայրերը, դուք չեք հսկել դենդրոպարկը, դուք չեք հսկել, չգիտեմ, Կարնի Գեղարդը եւ նիստի ժամանակ ասել, որ պարետատունը վատ է աշխատել, այդ ինչա տեղի ունեմ, այդ նկարները հրապարակում են և բոլոր մեղավորները քաղաքացիներն են, և նաև քաղաքացիների մի խումբ կա, պետք է ասեմ, տենց մի խումբ կա քաղաքացիների, հիմնականում լավ ապրող մարդիկ են դրանք, ովքեր կարծում են, որ այո, ժողովուրդն է մեղավորը, սա ինչ տեղի ունենում, և այդ լավ ապրող մարդիկ նաև միշտ կողմ են, որ լինի բան, ամբողջական փակվի և խիստ կարանտին լինի, օրինակ լավ ապրող մարդիկ նաև կարծում են, որ պետք է ընդհանրապես տնից ոչ ոք դուրս չգա, և այդ լավ ապրող մարդիկ նաև դրսից քյուրքից են այդ խորհուրդները տալիս, ես բնականաբար լավ ապրող մարդիկ չգիտեն, օրինակ գլորիայի բանվորը ոնց է ապրում, չգիտեն Մեյմանդարի շուկայի կանաչի վաճառողը ոնց է ապրում, այդ մարդու փոխարեն իրանք որոշում են, ես չգիտես ինչի իրանք որոշել են, որ Մեյմանդարի շուկան է մեղավոր, որ վարակը տարածվում է, ասենք, չգիտեմ, գլորիայի բանվորն է մեղավոր, Սրբ Հավայր գնացողն է մեղավոր, սաղ մեղավոր է, բացի հիմնական պատասխանատուներից, հիմա ես որպես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ ուզում եմ ասել, որ ժողովուրդ ջան, եկեք դադարեցնենք մեղավորների քնտրտուքը, ընդհանրապես հիմա պետք չի մեղավորներ քնտրել, հիմա պետք է զբաղվել գործով, պետք է պայքարել համավարակի դեմ, մեղավորների տեղը մենք գիտենք, և ժամանակը գայց կարծում եմ քնի չանձնաժողով կստեղծվի խորհրդարանական, երևի թե ոչ ես խորհրդարանում, հետո ես խորհրդարանում
այս մեծամասնությանը գրության իմաստ անմանան է, բայց կստեղծվի նման հանձնաժողով եւ կբարձի ով ամեն ինչու մենք գիտենք ովքեր մեղավոր։ Մեղավոր են բոլոր նրանք, ովքեր առաջին իսկ օրից անդրջացրել են համավարակի արկայությունը, դրա լրջությունը, որ դրա արդյունքում կարող են մարդիկ մահանան, եւ երբ որ ամեն բան անդրջացվել է, հետո փորձ արում ամեն բան դրջացվի, չի ստացվում, դե մարդիկ չեն լսում։ Երեք ես տեղեկանալով, որ վարչապետը եւ իր ընտանիքը տեստ են հանձնել եւ դրական տեստի տվյալներ կա, անկեղծ առողջություն էի մաղթել վարչապետին եւ նրա ընտանիքին, որ անհետևանք բուժում անցնեն։ Հարյուրավոր գրառումներ եւ նամակներ կարող ենք ցույց տալ, որ մարդիկ գրում են, որ բայց ինչի՞ է առողջություն մաղթել, սուտ է դա ամեն ինչը։ Այսինքն հասկանում եք, մենք ինչ իրավիճակում ենք հիմա հայտնվել։ Այնքան է դեգրադացվել ամեն բան, որ մարդիկ մարդկանց հիվանդանալը, վարակակի լինելը կասկածի տակ են դնում։ Մարդիկ կասկածի տակ են դնում կորոնավիրուսի առկայությունը։ Ու չկա կորոնավիրուս, չկա կորոնավիրուս։ Ես ասեմ, երբ որ նոր էս ամեն ինչը սկսվում, մարդիկ շատ դուրջ էին վերաբերվում, բայց այս ամեն ինչը անդրջացվել է։ Ո՞վ է անդրջացրել, մենք անունները գիտենք։ Կառավարությունը իր ամբողջ կազմով եւ իր տարածքային մարզային ստորաբաժանումներով ամբողջությամբ։ Հիմա ընդնենք նրանք մեղավոր մանկան, դրա ժամանակը չի, ունենք օրեցօր աճող դեպքեր, բայց միևնույն ժամանակ չենք կարող լռել, երբ որ մեղավոր են նշանակվում ՀՀ քաղաքացիները, ժողովուրդը։ Երբ որ ժողովուրդը կարող է օրինակ հանրակրթվեով հասկանալ, որ համազգական դատարանում ինչա պետք անեն, բայց այս ժողովուրդը չի հասկանում, որ հայատուն չի կարելի հավաքել։ Մի դեպքում, երբ որ պետք է շատ գիտակից ժողովուրդ, այն մյուս դեպքում հեչ գիտակից չի։ Ես ուզում եմ ասել, որ մեր ժողովուրդը շատ լավ ժողովուրդ է, գիտակից է։ Մենք այդ որ տարբեր տեղեր գնում, բառադի ժողովուրդ են, փնտիչ, գիտեմ ինչ բան, ես ուղղակի անընդունելի եմ համարում, ուղղակի ես ասում եմ հետևյալ, ժողովուրդը սկզբից լսել է ուղերձները, երբ որ անդրջացվել է վարակը, հիմա լսում է լրջացնող ուղերձներ նույն մարդկանցից, հետեւաբար ինքը չի ընդունում արդեն, չի ստացվում ես ամեն ինչը անել, հիմա լուծումները շատ կան։ Դա լուծում է օրինակ պարտական ամբողջ կազմը փոխել, բոլորին անել եւ նոր մարդիկ նշանակել, նոր մարդիկ գան, ասեն, այո, մենք ունեցել ենք պաստողումներ, հիմա մենք նոր մարդիկ ենք, լսեք մեզ եւ այդ նոր մարդիկ անեն ինչ որ գործողություններ, որին ժողովուրդը կլսի։ Տարբերակ 1, տարբերակ 2-րդ, օրինակ ես էլ եմ կոչանում ժողովրդին, որ հետեւեն բոլոր համավարակի կանոններին, որտեղ այլապես ստիպված երկիրը նորից գնալու է տոտալ սահմանափակումների ճանապարհով, որ ավելի մեծ հարվածներ ասեմ տնտեսությանը եւ սոցիալական վիճակը ավելի եւ աթարանում։ Այսինքն տարբերակներ շատ կան, բայց մենք չենք կարող լռել, երբ որ մարդիկ, սովորական մարդիկ, քաղաքացիները, երեխաները, նրանց ծնողները որակվում են որպես դերակատարներ, որոնց պատճառով պապիկ, տատիկներ են հեսա մահանալու։ Ես չեմ կարող դա լռել, նայեմ, որ այդ մարդիկ են, որ դուրսում խաղացել են այս երկու օրը, իրանք արդեն հրճակվել են երեք ղեկավարության կողմից, որ տատիկ պապիկները, որ մահանան, այ այդ երեխեքն են մեղավոր։ Չէ, ժողովուրդ, այդ երեխեքը մեղավոր չեն։ Մեղավորները պատասխանատու անձինք են, ովքեր ղեկավարում են այս երկիրը։ Մեկը առողջապահության համար է պատասխանատու, մեկը պարետատան համար է պատասխանատու, այն մյուսը է մյուս բանի համար է պատասխանատու։ Այսինքն կարելի է բոլոր մուտքերի վրա կանգնացնել ոստիկանություն, հա, բայց բանկերի մոտ երկու ոստիկան չունենալ, որ հերթը կարգավորեն, իրայից երկու կաննեն, հետո դուք այդ նկարը չտարածեք։ Կամ բետերներ եք կանգնացրել այն կարանտինի ժամանակ։ Բետերը ինչ է, այնտեղ ինչ մեքենա է, զինվորական, ոստիկանական բան։ Եվ այդ մեքենաները կանգնացեին, բայց տարական բան, տուն ինտերնատը ծերեի, որևէ ծերի չի հսկվել։ Չի հսկվել, վարակը անցել է տուն ինտերնատ, այսինքն քանի գրոշի արժեք ուներ օրինակ massive-ի այդ համապատասխան տեղը, այդ զրահամեքենան կանգնեցնել, եթե տուն ինտերնետը չի պահպանվել, մանկատունը չի պահպանվել։ Հիմա չի պահպանվել կորոնավիրուսը ներթափանցել է, նկարները հարաբերակում նախարարը, որ տեսեք ինչ ստերիլ սնունդ ենք մենք մատուցում։ Արդեն ի՞նչ ռատիկին նախարար։ Ցախողել է կամ ինչ ի՞նչ ստերիլ սնունդ։ Ծերը վարակվել են, ի՞նչ ստերիլ սնունդ։ Դա բանի շամպայնի պրոպկի պես պաշտոնակությունը թրչեն մարդիկ իրաց պաշտոններից։ Բայց միգուցե հիմա էլ դրա ժամանակը չի։ Հիմա ժամանակն է պայքարելու կորոնավիրուսին։ Բայց վստահաբար նաև հիմա ժամանակը չի։
Շքամուտքերի մոտ հավաքված երեխաներին մեղադրելու կորոնավիրուսի վարակի տարածման եւ պապիկ տատիկների մահվան մեջ։ Կամ 2500 օկանոց հիմնարկը փակել, երբ որ 3 վարակագիր կա, ու ասել, որ օրինակ ավտոբուսում ոնց որ մի քիչ բան ու նստել։ Այդ նույն ավտոբուսներով մի ամիս գնացել եք։ Դե դուք տայք ավտոբուսներ։ Փող տայք տաքսով գնալ։ Կարի 72 ժամով փակել եք այդ ամեն օրվա փողը տալու, չեք տալու, չէ՞։ Եվ հիմա նրանք, ովքեր որ լոբինգ են անում, որ նորից փակվի երկիրը։ Նաև պետք է իմանան մի բան։ Մենք պատկերացնենք, վաղը փակեցին երկիրը 14 օրով։ Այսօրվա վարակված մարդիկ 14 օրից են իմանալու, որ վարակված են։ Միակ բանը, որ կարող է դա օգուտ տա, առողջապահական համակարգի երևի ծանրաբեռնության թուլացումը կարող է լինել։ Բայց եթե փակվեց երկիրը, պետք է պետությունը կոմունալները վճարի, այդ մարդկանց կորցրած եկամուտը տա, դրան գումարած փոքր միջին բիզնեսի խոշորի, բոլորի կարիքները պետք է հոգա։ Հետևաբար այդ փակելու մասին լոբինգ անունները պետք է մտածեն այդ ամեն ինչը, փակելու մասին լոբինգին։ Զորքան որ տեսնում, վարչապետը շատ խոր է հիմա գիտակցում այդ փակելու սոցիալ տնտեսական արդյունքը, որովհետև իրականում եթե փակում ես, պետք է փող տաս մարդկանց։ Հիմա մի անգամ այդ ճանապարհով անցել ենք ու շատ վատ փորձ ունենք, որ փողը չի հասել տեղ կամ հասել այնքան, որ կարող որ հասել, որի արդյունքում հազարավոր մարդիկ դուրս են մնացել եւ դժգոհ։ Հիմա այս ամեն ինչը թողած մենք ունենք բանի մեղավոր փնտրելու, կրկնում եմ, այսօր իշխանությունը հենց հիմա վարչապետը ինքը ընդդիմության դեր ա ուզում կատարի, ուզում ընդդիմության դերն է կատարի, որ ընդդիմությունը իր դերը չկատարի, իմաց չունի, իմաց չունի, միայն այդ նկարները պետք է անդիմությունը հրապարակեր, ասել ես պարետատում գոյություն չունի, ես ինչ ակատարում։ Զվարչապետը հրապարակում ասում է, ժողովուրդ ես ինչ է կանում։ Այդ որ երկրում են կարանտին հայտարարել եւ արտակարգ դրություն եւ ասել, այ թողնում ենք ժողովրդի ողջախոհության վրա։ Հələ Նյու Յորքում ոստիկանները չկանգնեին Times Square-ի վրա, Times Square-ը մարչելին։ Պետք է ընդունված կարգը իմպլեմենտացնել, կիրառել։ Հիմա եթե անլրջացված վիճակ ա եղել, չի կիրառվել, ո՞վ ա մեղավոր։ Ո՞վ ա մեղավոր, չքամուտքի դեմ հավաքված երեխաները, ինչ որ դասարանի քեֆեկտը, դասարանի քեֆի բան, վերջին զանգի երեխեքը, ահա ո՞վ ա մեղավոր։ Վիճակը սա է եւ իրապես վիճակը շատ ծանր ա եւ պետք է ասեմ հետեւյալը, որ այստեղ միայն ոստիկանության հարցը չի, նաեւ մարզպետարանները, քաղաքապետարանները դերակատարում են։ Այս մարզերում անգամ երբ որ Երևանում շատ խիստ ամեն բան փակեր, երբ որ Բաղրամյան փողոցով անցնում էիր, մի մարդ չկար մայթերի եւ արևը լավ եղանակ եւ այլն եւ այլն, մարզերում էլ նույն վիճակն էր։ Ժողովուրդը դուրս է բան, այսինքն որոշումները նորմալ չեն ծրվել դեպի տարածքներ եւ չեն իմպլեմենտացվել։ Եվ դրանում մեղադրել քաղաքացիներին, ես կարծում եմ դա սխալ եւ անշնորհակալ գործ է, սխալ ճանապարհ է ընտրել արդարժան իշխանություններ։ Ես ուզում եմ ասել հետևյալը, որ հիմա մեղավոր մի փնտրեք, առավել ևս մի փնտրեք, որ դա լինի ժողովուրդ, որտեղ ժողովուրդը չի լինելու մեղավոր, մեղավորները լինելու եք դուք, ամենաբարձր չինովնիկից մինչև ամենացածր չինովնիկը։ Եվ ուզում եմ նաև այս արդից օգտվելով ասեմ, որ իմ տպավորությամբ հիմա ավելի շատ մարդ կա, որ չգիտեմ ինչն է պատճառը, ամեն օր պնդում ա, որ չկա կորոնավիրուս, քան որ նոր է սկսվել այս ամեն ինչը։ Եվ ուզում եմ նաև մի քիչ ասել, թե մենք ինչ ենք արել, որ ասում են օգնեք իշխանություններին, բան, երբ որ համավարակ աշխարհում է սկսվեց, մենք սկսեցինք շատ լուրջ կամպեյն քարոզարշավանել Լուսավոր Հայաստանը, շատ լուրջ ուղերձներ տալ ժողովրդին, առաջին մնատանը ուղերձը մեզանից ա եղել, մենք ենք սկսել։ Առաջին կոչը, որ Երևան, Միլան, Բերգամո, չգիտեմ, իտալական այլ քաղաքներ, բոլոր չվերթները պետք է անհապաղ չեղարկվեն, մենք ենք կոչ արել։ Մեզ ձեռ են արել քննադատի բան։ Իրանի սահմանը պետք է փակվի։ Երինին, Իրանը մեր բարեկամներս պետք է փակվի։ Միլանը փակենք, ուրիշ տեղով կգան բան։ Համավարակ աշխարհում մի ինքնաթիռ մարդ, բան, թռավ գնաց Միլան, բան, այդ միշտապից այդ ինքնաթիռ մարդը հետ է փակվում։ Էս էր, էս էր միջակը։ Մենք ասում ենք, բոլորին պետք է մեկուսացնել, երբ որ գալիս են երկիր, ասենք, բանը, բոքսի հավաքականը գալիս է, քիչ-քիչ են մեկուսացնում, դիմավորող մարդիկ էլտեղ վարակվում են։ Եվ նման դեպքեր, այսինքն մենք անդադար լրջացրել ենք, բայց ուզում եմ հիշեցնել, որ մենք լրջացնում ենք, ասում ենք, որ լուրջ է ժողովուրդ, վախեցեք, զգույշ եղեք, պաշտպանեք, արեք հետեւյալ
բաները բան։ Ինչ էր անում այդ վաղ իշխանությունը։ Իշխանությունն ամեն ինչ անում էր, որ մարդիկ մեզ չլսեն։ Ամեն ինչ անում էր, որ մեզ հակառակ ուղերձներ տա։ Մենք ասում ենք պետք է փակել, ասում են, դες փակենք են կոմից կգան, դիմաց չունի, բայց Հայաստանը 4 սահման ունի, 2-ը փակա։ Ամենահեշտը մեզ մոտ է եղել փակել։ Հայաստանը 4 սահման ունի, 2-ը փակա։ 2 սահմանը պետք է փակել, մեկը 8-ային։ Ամենահեշտը մեզ մոտ է եղել։ Վրաստանը ավելի հեշտ այդ բաներով անցավ, չէ՞։ Հիմա բոլոր մեր կոչերը անլրջացվել են, որովհետև հանրաքվեի քարոզար շատ էր։ Հետո երբ որ այդ անլրջացումները, ասենք ես երեքից դպրոց կարամ ուղարկեմ, չգիտեմ, նախարարն ասում, ԷՄԵԿ ասում, ահա կն ասում, դիմակ պետք չի դնել, Գորգիսյան Գևոր քաղաքանում միակ դիմակ դնող մարդներ, ասում են, դե այնտեղ արդեն կատակներ, բաներ, դիշ, դիմակ, բան։ Ինչի համար է դիմակ դրել։ Բան հետո սկսում են ուղերձներ տալ արդեն անլրջացած վիճակով, էլ ասել ընդդիմությունը ձեզ վախացնում է, պանիկա ատարացում, պանիկա պետք չի, ընդդիմությունը պանիկա ատարացում։ Պանիկա ընդհանրապես պետք չի, բան։ Մեկ իրանք սկսում են պանիկա ատարացել։ 10,000 թիվը կկանի, հարյուրավոր մարդիկ կզոհվեն, բան։ Այնպես բաներ են ասում, որ մարդիկ ոքի սարսափում են։ Եվ մարդիկ համադրում են այդ սարսափելի տեքստերը սկզնական ասված տեքստերի հետ։ Եվ հասկանում են, որ ինչ որ բան այն չի, բայց ինչ է այն չի։ Կա ոչ կոմպետենտ, ոչ adekvat իշխանություն, մենակ դա այն չի։ Վիրուսը այն է, կա վիրուս, վիրուսը տանգավոր է, այն տարածվում է։ Եվ պետք է բոլոր միջոցառումները կատարվեն, որպեսզի այն չտարածվի։ Որ ջան, ես ունեմ բազմաթիվ ծանոթներ, ընկերներ, հարազատներ, ովքեր կամ արդեն բուժվել են, կամ հենց այս պահին բուժվում են։ Նրանց անվտանգության կամ գաղտնիության չբացահայտման տեսանկյունից չեմ ասում ովքեր։ Ինչ շատ մտերիմ շրջապատի մարդիկ։ Կորոնավիրուսը իրական է, այն կա։ Եվ այն շատ վատ հետևանքներ է ունենում։ Այո, երիտասարդների շատ թեթև տան են։ Բայց ես գիտեմ երիտասարդներ, ովքեր բուժվելուց հետո շատ ծանր այլ հետևանքներ ունեն։ Ես ձեզ ուղղակի խնդրում առաջում եմ։ Լսեք այս անգամ, ինչպես լսում էիք ի սկզբանե, մինչև անդրջացնել։ Եվ իրապես էս ամեն ինչը լուրջ է։ Մի տարեք նրան, որ երկիր ամբողջությամբ փող։ Եկեք բոլորով ուղղակի հետևենք կատարենք։ Մեղավորներին մենք գիտենք տեղը, գիտենք բոլորը։ Ցանկը կա։ Այժմ համապատասխան քնիչ հանձնաժողով այդ մարդկանց կանչի։ Համապատասխան քնության։ Որից հետո բոլորը պատասխանատվությամբ ընդհատվում։ Մեղավորներ հիմա մի փոքր կան իմաստը։ Դրա ոչ ժամանակն է, ոչ էլ տեղն այսօր։ Եվ կրկին ևս մեկ անգամ ոչ եմ անում հավատալ այն ամենի, ինչ կատարվում է, և փրկել Հայաստանի Հանրապետությունը խայտառակությունից։ Մենք ուղղակի խայտառակության եզրին ենք կանգնած։ Եթե այս ամեն ինչը շարունակվի, մինչև սեպտեմբեր էլ Հայաստանի սահմանները կարող չբացեն ու չերկրեն։ Ուղղակի սա կդառնա մեզ համար ազգային ամոթ, որ մենք լինելով դարավոր մշակույթ ունեցող ազգ, նման իրավիճակում ենք հայտնվել։ Ուղղակի դա բոլորի ամոթն է ասել։ Դրա համար ես ևս մեկ անգամ օգտվելով այս առիթից, նախարարություն եմ մաղթում բոլոր հենց հիմա ուժեղ մարդկանց շուտապույտ ապաքինում առանց հետևանքների, որտեղ գիտեմ, որ շատ վատ հետևանքներ են ունենում կորոնավիրուսի վարակ, անտիբիոտիկների պատճառով, չգիտեմ, այլ էֆեկտներ, հազար մի բան։ Ցավակցում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր հարազատներ են կորցրել այսօրվա ընթացքում։ Եվ նաև բոլոր առողջ մարդկանց կոչում եմ հնարավորինս պահեք ձեր առողջությունը և կոչ արեք բոլորին, որ հավատան, իրապես կորոնավիրուսը կա, այն իրական է, և մենք այլ ընտրանք չունենք ուղղակի քանդրադեմ պայքարել, քանդրադեմ ուղղակի կատարել բոլոր կանոնները, որ մեզանից որևէ մեկը մեղավոր չնշանակի։ Մեկը գրել էր, ասում է, դիմակը դնում եմ, որ չտու գանեմ։ Օքեյ, դիր, որ թող չտու գանեմ, բայց դիր, մեկը ասում է, չի դնում։ Ինչ ուզում ալին, արեք, մի դարձեք այդ մեղավորը, մի դարձեք այդ մեղավորը, բայց արեք։ Դրա արդյունքում, եթե կարող է մի մարդ փրկվի, թող փրկվի։ Իշմեք եմ ասում, տեղորոշման օրենքը, կյանքեր ենք փրկվում, քանի կյանք են փրկել տեղորոշման օրենքը։ Մի հեքիաթ էլ դա էր եկավ, անցավ գնաց։ Որտեղ էլի այդ ժամանակ ինչ որ պետք էր անել, այդ չարեցին, բայց ինչ որ պետք չէր անել, այդ արեցին, որը որ այդպես գերեցիկ էր ինչ, տեղորոշման օրենքը, տեղորոշել էր։ Լավ, ժողովուրդ ջան, ուշակ իշեր է, և շնորհակալ եմ, որ ակտիվ հետևում եք։ Այն բոլոր նրանք, ովքեր որ քննադատում են, իհարկե շնորհակալություն, ֆեյք չէ, ֆեյքերը շատ են։
մեծ ֆեյքային հարձակման տակ են մեր էջերը այս օրերի ընթացքում, ամեն դեպքում հիմա մարդիկ թասը չորից կզատեն, ինչ ուզում է կդի ասի։ Լավ մնացեք, առողջ եղեք, Աստված բոլորիս պահապան։ Հույս ունեմ, որ առավոտը որ արթնանանք, ավելի պատասխանատու կերպով ենք ես ամեն ինչին վերաբերվելու եւ այնքան ենք պատասխանատու լինելու, որ մեկիս մյուսիս պատճառով որևէ մեկի գործը չփակվի այս օրերի ընթացքում, որևէ մեկի հացը վաստակելու հնարավորություն չսահմանափակվի, որևէ մեկը չվարակվի, որևէ մեկը ծանր հետևանքներ չունենա։ Շնորհակալ եմ, որ լսեցիք, եւ խնդրում եմ կիսվեք, տարածեք, որքան շատ մարդ լսի մեզ, որքան շատ մարդ հավատա, որ ես ամեն ինչը լուրջ է, որ մենք կանգնած ենք ուղղակի խայտ առաքության եզրին որպես պետություն, այնքան շատ ավելի մարդիկ ես կարծում լուրջ կվերաբերվեն, եւ բոլորով մենք կպաշտպանենք մեր առողջությունը, մեր հարազատներին եւ մեր պետության անունը։ Շնորհակալ եմ, մարի գիշեր։